Բարև ձեզ։ Դուք չեք պատկերացնի, թե ինչքան ուրախ եմ, որ դուք բոլորդ այստեղ եք։ Իմ սիրելի բաժանորդներ, իմ սիրելի հանդիսատես, կան չէ՞ այդպիսի մարդիկ, որ իմ սիրելի բաժանորդներ, հանդիսատես, ում կնդիրներ, ես ձեզ սիրում եմ, բան, այդ սա արվում է ինչ-որ լայքի, ինչ-որ տենց մարդիկ հավաքելու համար, ու ես զզվում եմ դրանից, լայք դրեք, բաժանորդագրվեք, ախպեր մի բաժանորդագրվեք, ես ուրիշ բան եմ ուզում, ասեմ, նախ, ասեմ, որ սա նույնպես էսպես քֆուր առատ մի նոր բան չի, բայց դա սպասվում է, սպասվում է։ Սա ուղղակի մի փոքր տեսագրություն է, որտեղ ես ուզում եմ մի քանի պարզաբանումներ մտցնել կապված իմ ֆիլմի հետ, հետո իհարկե կլինի մեծ քֆուր առատ ձեզ իրաց հաղորդումներից։ Հիմա վերադառնանք բաժանորդներին ու տեսնենք, թե դրա օգուտը որն է։ Ես տարիներ շարունակ YouTube-ով բացի ես հաղորդումներից անոնս եմ արել, տեղեկացրել եմ, որ այսինչ օրը սպասվում է, այսինչ ներկայացումը։ Ես հատուկ փորձել եմ մի քանի անգամ ներկայացումից 20 օր առաջ ներկայացնել, հատվածներ դնել, օրը նշել եւ դնել այդ հղումը, որը պետք է սխմեն ու գնան այդ տոմսն առնեն, որ գան նայեն այդ ներկայացումը YouTube-ում։ Ու ամեն անգամ, երբ ես այդ անոնսն արել եմ, լինքը դրել եմ YouTube-ից, YouTube-ի դիտորդներից, որոնք 10,000-ից ավել են, 13,000 տոմս է գնել 0 մարդ։ Ես կկազմակերպեմ հրավիրատոմսերով։ Ու թող YouTube-ից, Facebook-ից ոչ մեկը չնայի։ Ես հոգնել եմ այդ ամեն ինչից։ Գիտեք ինչ են անում։ Մի անգամ արդեն ասել եմ։ Սկսում են ասել, մենք հայրենասեր ենք, մենք այսինչ բանը, ով որ հայրենասեր չի, մենք բոյկոտ ենք անում, ենք նրա ներկայացումներին չենք գնա, բան։ Ու նաև իրանք չեն գալիս այն ներկայացումներին, որոնք հայրենասիրական են, չեն գալիս։ Որները տեղից չեն շարժում։ Նման ֆիլմ աշխարհում գոյություն չունի։ Դա մեր ժողովրդի պատմությունն է, սկսած 1988 թվականից, սովետական ժամանակներից, 90-ականները, 2000-ականները, երկրի զարգացումը, երկրի քանդումը, ավիրում եւ այդ ամենը պոետիկ, այդ ամենը երաժշտական ու ունենալով հսկայական վավերագրական նյութ, այդ ֆիլմը այսպես թե այնպես վավերագրական չէ, այն գեղարվեստական է։ Եվ ես դրա վրա աշխատում եմ մայիս ամսից սկսած, ու հիմա ես այդքան աշխատելուց հետո պետք է այդ ֆիլմը սկսեմ գովազդել, ասել, որ եկեք նայեք, եկեք նայեք, պետք չի։ Ում որ ես հարմար եմ գտնում, նրան էլ կտամ հրավիրատոմս, մի փոքրիկ միջին կամ չգիտեմ, գուցե մեծ դահլիճում դա կազմակերպեմ։ Խնդիրը դա չի, ես մարդու չեմ վիրավորում, գուցե այդ մարդիկ կան, որ կգային, բայց ընդհանուր վերաբերմունքը շատ վիրավորական է իմ համար, որ ասում ես, բան ես անում, ամեն անգամ հետո չէ, փորձել եմ, չէ, չկա, մարդ չկա, չեն շարժվում տեղից, հետո ես դնում եմ մի հատ գովազդ, Instagram, միայն Instagram, փողով գովազդ եմ դնում, դա ֆորմերով եւ միանգամայն անծանոթ մարդիկ, որոնք ոչ YouTube-ը նայել, ոչ բան, իրանք գալիս են ներկայացման նայում են, 480 տեղ լցվում է մի քանի օրում, բայց YouTube-ից ուզում ես ճղիկես, Facebook-ից, որտեղ կան ընկերներ, ուզում ես պատրիկես, 3 հոգի, 4 հոգի, ինձ պետք չի դա, ինձ պետք չի, բայց YouTube-ի իմ սիրելի, իսկապես սիրելի, լավ մարդկանց համար ես խոստանում եմ, որ այդ ֆիլմի տարբերակներից մեկը, հիմա կասեմ տարբերակներից մեկը որն է, դա չի նշանակում, որ ինչ-որ փոքր է, քիչ է, լավը չի, բայց մեկ այլ տարբերակ, որը դահլիճի համար չի, այլ ուղղակի YouTube-ի համար է։ Ես իհարկե հոկտեմբերի կեսերին կտեղադրեմ, բայց դրանից առաջ ես կզգուշացնեմ, որ օրն եմ տեղադրելու, ոնց եմ տեղադրելու, որպեսզի դուք պատրաստ լինեք, որովհետև դա իվերժո երևույթ է։ Ես չեմ մեծամտանում, դա երևույթ է։ Մի խոսքով պայմանավորվում ենք այսպես. մեծ էկրանի համար նախատեսված ֆիլմը ես ցուցադրեմ դահլիճում հրավիրատոմսերով որոշակի, իսկ մյուս տարբերակը, ինտերնետային տարբերակը, ես կզգուշացնեմ եւ կտեղադրեմ YouTube-ում, որպեսզի բոլորը նայեն։ Հուսուսամ, որ ամբողջ աշխարհի հայերը դա կնայեն։ Էլի եմ զգուշացնում, դա նույն ֆիլմը չի, ինչ որ ցուցադրվելու է էկրանին։ Գուցե էկրանին ցուցադրվող ֆիլմը ցուցադրվի նաեւ նոյեմբերին, նոր տարուց առաջ, նոր տարուց հետո, բայց դա տարբեր է։ Այսինքն չասեք, մենք YouTube-ով տեսել ենք, կամ որ դարձում տեսնի, չասի, ես տեսել եմ YouTube-ով, չնայեմ, դրանք տարբեր են։ Բայց ֆիլմը էլի եմ կգնում, ինչի մասին է, դա շատ տխուր, ինչ որտեղ սարսափելի ֆիլմ է, որտեղ օրինակ ասեմ մի դրվագ, ասենք նկարագրվում է 90-ականներ, այդ պայքարը, պատերազմական կադրեր, բայց ու ոնց որ ասում են պերեմոտ կայա լինում, գալիս 2018 թիվը ու ինչ որ մի պայքարի մասին ինչ որ բան ասում, ասում է իզուրեն զովել, այսինքն հետո գալիս է ասենք 2008 թիվը, այդ մարտի 1 ընդեղ կար բան, հետո գալիս է այդ նույն ընդեղի այդ հերոսները, այդ 2008 թվի
կանգնում են այսօր 20 թվին, 21 թվին ինչ որ բաներ են ասում, այսպես գնում գալիս, այսպես երաշտության մեջ տխուր եւ սարսափելի, իրոք սարսափելի։ Հիմա անցնենք առաջ։ Շատ կարևոր ու շատ լավ լուր ունեմ ձեզ համար։ Այ մտա ապուշկա է, որ ասում լավ լուր եմ բերել։ Արա ինչքան ապուշկա YouTube-ում, արա։ Դե այն բան շատ եմ խոսել, ես չէ արդեն հոգնել եմ կրկնվելու, շատ անգամ չեմ հիշում ինչ եմ ասել, ինչ չեմ ասել։ Արա, բայց այնքան ապուշ մարդիկ կան, արա նայում ես ընդիմադի, ասենք խելոք թվացող բան, բայց ապուշ էլի, արա ռաբիզ ընդ որում, արա ռաբիզությունը գիտեք, որ այսօր վարով ես այդ ռաբիզլանդները արել եմ 90-ականներին, եթե կհիշեք այդ ռաբիզությունը, դա ծեր են, ռաբիզ մարդիկ են, էլի շատերին ճանաչում ընկեր, երկիչ, ռաբիզ, ինչ վատեր այն ժամանակ, արա հիմա դա դարերա, հիմա գիտեք ինչ են անում այս կապիկները, դե կապիկներ էլի, էլի եմ ասել, չէ՞, տենց իրանց նիվեկո սովետական ավտոներով, երբեմն օփելներով, արա արդեն իրանց միացրած այդ այդ գարշանքը արդեն բարեր էլ չունի, դրանք որտեղից են գտնում, արա այսպես արա այսպես բոզի թուրեք են, այդ որ արդեն իրանք բարեր էլ չեն հասկանում, իրանք այնքան են հետընթաց ապրել դեգրադացիա, որ էլ բարեր իրանց պետք չէ, որ ասի գոնե երջանարի քեզ կողը մի հատ այնպես երբասեն կամ ինչ-որ, արի սիրեմ պայդեմ համբյուրեմ, թե համբյուր ես, արա համբյուր, այ բոզի տղա, համբյուրը որն է, բոզի տղեք, ես ասենք լնեմ ես երկրի ղեկավարը, այնպես մի նայեք, ասում եք դասեք արվեստով զբաղվող մարդը երկրի ղեկավար ոնց, արա դուք Վանոյի մոռացել եք, ու ես ձեզ ասեմ, որ Վանոյի ժամանակ որ գային ասեին Վարոն Սիրադեղյան, ստեղ ինչ որ փողոցում այսինքն բանն անում, մի քիչ էլ դիժաներ, ժողովաներ, նիստ հրավիրեր, ծրագրով բանաներ, մերն էր ներգունում, իսկ եվ ես էլ նեի դրանց երկրի ղեկավար, դուք չեք պատկերացնի ինչ կկատարվեր, այսինքն շատ չէր կատարվի, մի քանի ժամից հետո այդ բոզի թուլեքից ոչ մեկը էլ տենց բան չէր անի, չէր անի, որտեղ կտենա, որ մեկն արել է, երկու արել է, սենց ա եղել ախպեր, չկա այդ մարդը, ոչ թե մեռել ա, չկա, ուր ա ախպեր, ուր ա, սենց բաներ կան աշխարհում, անցանք առաջ, լավ լուր են բերել, վերջին երկու տարում ինձ անդադ մոտենում են, ինչ-որ բաներ են ասում, որից ես նեղվում եմ, ասում են դե մի հատ նոր մեակուլպալներ, մի հատ նոր խաթաբալադալներ, այդ կամ ավելի վատ բան են ասում, ասում են խաթաբալադա երկուլներ, մեակուլպա երեքլներ, սենց բան, ես էլ իրենց մարդիկ են, ես էլ իրենց ասում եմ, ասենք ես հո չեմ մեռել, որ հիմա դնեմ խաթաբալադա երկու կամ բա, բայց որ լսեցի այդ մարդկանց այս տարվա սկզբին, ես հասկացա, որ միայն այդպես բան պետք է անել, ու ես ամբողջ այս ֆիլմին զուգահեռ ես մտածել, գծագրել եմ մի հատ այնպես բան, ու շատ դի լսեք, դա լինելու է մյուս տարի եթե չգիտեմ, բայց դա լինելու է, մի հատ այնպես բան ներկայացում, որը 15-20 տարի, 25 տարի չի իջնելու տարբեր բեմերից, Լոս Անջելոս, Երևան, Ֆրանսիա, Փարիզ, Ամստերդամ եւ այլն, մանավանդ Երևան, դա պայմանական վերնագիրն է, առհավիրք, ես հիմա չեմ ուզում ասեմ, որտեղ այդ միտքը կգողանան ու մի հատ անտաղանդ բան կանեն դրա վրա, դա ասենք տարբեր դարաշրջանների հայերեն, որ մի հատ բոզի տղա հայ, առաջին հայ, աշխարհի առաջին հայը մտնում է, ուզում է մտնի Նոյան տապան, իհարկե չեն թողնում, որ ինքը նախ մենակա, երկրորդ բոզի տղա է, բայց այնտեղ ասում են ախպեր դու պիտի լինես բանով, զույգով բան, հենա երկու հատ զիբնի, ախպեր չասակ են զինով արա, հենց երը գեյ են բաբշ, արա երկու դանք զույգ չէ, այսին մի խոսքով մտնում անդե, ընդեղ մուտիլով շիկա անում, ընդեղ ասում որ ձեզ թալանում են, բա դու պատկերացնում եք Նոյ, արա ամեն դասում առհավիկ, արա առհավիկ բռնում են ես վերջը, չի դիվ խորոված բան, ծուխ, մի հատ կայտ, բաժարակցում տապանը, բռնում են ես տոն, իջցնում են մի տեղ մասի սարի վրա, ու իրանք կեթում են, դրա համար է տապանը չեք գտնում, արա որտեղ իջցրել են այդ բոզի, ու մի խոսքով չեմ ասում տենց բոզի տղանտը քվուր ու ֆուր չկա, ինքը իր թափով, մասշտաբով, հզորությամբ, զորավորությամբ, ասինքն այն մակարդակն է, որ ձեր սիրած խաթաբալադան, ես ձեզ 100% անկեղծ բան եմ ասում, ես ոչ մեծամտանում, ես արժեքն եմ ասում, խաթաբալադան մի ակուլպան, դրա մոտ մանկական պիոներական սենց ներկայացումներ են թեթև, հիմա այդ ներկայացման
կազմելու, կազմակերպելու, պրոդյուսերական աշխատանքներ տանելու համար ես մարդկանց եմ հանդիպում, խոսում, թե ով ինչով դեղ օգնելու հարց չկա, այնտեղ փողի տենց բան չի, որ ինչ-որ մեկը փող անի, այնտեղ պետք է պրոդյուսեր, կազմակերպիչ, դերասան հավաքող, երաժիշտներ, այնտեղ երաժշտական մեծ բաներ կան, այնենց այն մեջլիսներ են, որ մտնում բան, Արտավազդը, Գրիգոր Լուսավորիչը, Մսրամելիքը, Սասունցի Դավիթի ախպերն է, դու գիտեք, այնտեղ իրանք բանով են եղել, իրարեք իրանք մսուր են գնացել անգամ, բայց դրա համար Մսրա, այնտեղ դա իրա կիսել, արա խի եք մարդուն կիսում եք, էլ էր բաներ անում, Դավիթի կիսում է, ասում է թապտու, կիսում ասում է թապտու, վելա հետո որ չասեք թապտու, ինչ պտի ապրեր դա, ասենց դե իր այդ ծիծաղը անպակաս, այդ շոուն անպակաս, լավագույն դերասանները երիտասարդ տարիքով հայտնի, ոչ հայտնի երևի մի 8 հոգի անպակաս, բայց ես այդ ամեն ինչով իհարկե չեմ կարող զբաղվել, ես ուզում եմ զբաղվել միայն գրական այդ թատերական այն աշխատանքով, որը տեքստն է, որը վիդեոն է, դրա համար հիմա ասում եմ, որ մեկը եթե լսի, եթե ինչ-որ մեկը ունի պրոդյուսերական ջիղ կամ ունի ինչ-որ մարդիկ, որ գիտի, որ ինչ-որ պրոդյուսերներ, կարող են իմ հետ կապվել, ինձ գտնելը դժվար չի, ասել կան չեն ինձ բարակ ձենով, պարոն Սահակյան, ես գիտեմ ճանաչում եմ, այտենց չէ, այդ նորմալ մարդ լինի, ես հետ խոսամ, տեսնենք ինչով է, ես ինձ չի, որ այդ պիեզը դրա ծախում եմ ու գին եմ ասում, ես ասում եմ, որ դա լինի, իմ համար կապ չունի, ով կանի, ոնց կանի, պետք է դառնի բացառիկ պրոֆեսիոնալ, ես ասել եմ մեր պրոֆեսիոնալներին, ում որ գիտեք, ում որ չգիտեք, իրենք շատ, ում ասում ես մի խոսքով ոգևորվում են շատ, որովհետև այնտեղ Արտավազդ կա, թե ոնց Արտավազդ հայոց արքա, բան արքայից արքա, Տիգրան Մեծի տղեն, բռնում են, նվաստացնում են իր զորքի մոտ, տանում գցում են Կլեոպատրայի բդերի տակը, ու ինքը դառնում է հայ թատրոնի մրցանակ, որ այս անտառները Արտավազդ են ստանում, չէ՞ հիմա Արտավազդից բացի էլ չասեմ ընդեղ են Հրիպսիմեի, Գայանեի պատմությունը, հետո մի խոսքով հասնում ամեր օրեր առաջին հողատուները, ոնց դարան հողատու, ոնց հասավ աշնում, թրան իրանք մնացին մանղալի վրա, տենց եք մանղալով էլ, դե մանղալ ինքը իս տեսքով արդեն թրջող ապսեր, չէ, այդ դրա վրա էլ իրանք մնում են 2030 թվին, մի խոսքով այս ես սրտից բաներ եմ խոսում, որտեղ ինքը այնքան լավն են, դե հատվածներ ունեմ գրած, որ ես չեմ կարող ուղղակի ասեմ, դա իմն է, ինձ մոտ ապահպանվում ու բոլորին զգուշացնում եմ, դա լինելու է, ով ինչ ուզում է լինի, ստեղ էլ եմ ասում օգնելու խնդիր, ֆինանսներ ճարելու չկա, որովհետև դա անենց թեմա է, անենց մատերիալ է, որ հաստատ մարդիկ կզբաղվեն, ստեղ կա զբաղվելու խնդիր, որ պետք է մարդիկ զբաղվեն, հասկանան իրենց գործերը, թողնեն, հասկանան իրենց համար, թե կուզ իրենք հայրենասեր չեն, թատրոն չեն սիրում հանդիսատես, չեն սիրում ոչ մի բան, բայց գոնե փողով ուզում են աշխատեն, իսկ իրանք լավ գիտեն, թե մի ներկայացում է, եթե դու լալիջը լցնում ես, ասենք ինչքան բան կարող է բերի, 20 հատ ինչքան կբերի, Ամերիկա որ գնաց գա ինչքան կբերի, մի խոսքով դրանք սաղ շոու բիզնեսի բաներ են, որոնց ես 0-ից մինչև Z-ից մինչև Z-ը գիտեմ. Մի խոսքով, այդ ասեցի, այն ասեցի, ուզի թուլեկի մասին ասեցի, մի քանի օրից տեսնեմ, եթե ժամանակ ունենամ, այս ֆիլմի վերջին աշխատանքներն երաժշտությանը, երաժիշտների հետ ես պրոբլեմ ունեմ, արա, ես այդքան երաժիշտ եմ ճանաչում, արա, սա անտաղանդ են, ասում ես, սենց բան եմ ուզում, սենց բան եմ, բռնեմ, ես նվագեմ, արա, ես, ասենք լավ, մոնտաժ անեմ, ես սպեց էֆեկտներ անեմ, այդ սա ամեն ինչ անեմ, հիմա որտեղ երաժշտություն դնեմ հավաքեմ, ինչքանով գեղեցիկ կնայվի, որ ես նվագեմ, դառնեմ լրիվ ռաբիզ, ես ինքս ասես մի հատ բանը, աշխարհի ամենավորի բանը դա սիրող լինելն է, էլ ամաթոր, ասես լյուբիցել, ու ամենքան լյուբիցել կա, այդ սիրողականությունը ահավոր բան է, օրինակ ես գիրք չեմ սիրում, ես թատրոն չեմ սիրում, որ գիտեք ինչի, որտեղ ես զբաղվում եմ դրանով, եթե ես դա ես երաժշտություն եմ սիրում, ես ունեմ հսկայական այդ սերվիզներ, ամենալավ որակի, աուդիոֆիլական, որով ես հավաքում եմ, երաժշտություն լսում եմ, բայց երաժիշտը լավ, որոնց ես ճանաչում եմ, իրանք չունեն տենց բաներ, իրանք ա լսել են, լսում են բան, բայց իրանք չեն հետևում, դրա համար ասենք մարդը պիտի լյուբիցել չլինի իր գործում, ես ասենք ես թատրոն սիրեմ, հա լավ նայեմ, ես Դենի Ռոյի խաղն եմ սիրում, Խորեն Աբրահամյանի ես բանն եմ սիրում, թե հա սիրի, բայց դու մի արա, եթե ես սիրեմ, ես ինքս ու ես էլ անեմ, ես դառնում եմ
լուբիցելիս, դու գիտեք, մենք ինչքան տենց լուբիցելներ կան, երկեր են գրում, երկում են, արդեն հավաքում, բան, բայց այդ ամեն ինչի մեջ ռաբիզություն կա, գիտեք ինչի, որտեղ եթե երաժշտությամբ ես զբաղվում, ասենք երիտասարդ ես, ուզում ես երգես, էստրադային, ջազային, ինչ-որ սենց բաներ, մեկ էլ մարդը ասենք 20 տարեկան, 25 տարեկան արդեն տեսնում են, որ չեն լսելու, ինչ լավ է բան, կողքից լսում են մի քիչ ինձ արևելյան բան, այդ արևելյանը տանում է մի քիչ ավելի արևելյանի, գնում ադրբեջանական, այդ ինքը դառնում է ռաբիզ, մուհամջի գոզի տղա, տենց մնում է, տենց կամ թռնում է Լոս Անջելես, ընդ լիքն են, այս էլ լծված, որ ոչ փողոցն ասես, ոռնոցը կանգնած է, ամբողջ ազգը ոռնում է, իրան չի դրում, պատերազմ, Ալիևն, այս Ալիևը կարող է մի հատ էլ հարթակվի, նույն ձևի ասել են կան հումոր անող դերասաններ, արա սենց դեմքերը, դուք նկատած կլինեք, ես չեմ ուզում ասել, սենց լոշտո մոշտո գյադեք, անտաղանդ վերին աստիճանի, ու երբ լինի, ինչ լինի, պատերազմ կլինի, զոհեր կլինեն, պաժար կլինի, ցույց կլինի, օրհասական պահ կլինի, մեկ է կտենած թբերի տակ դրանք մի հատ ինչ-որ ռոլիկ են նկարել կամ գցել են YouTube կամ գցել են Instagram կամ TikTok, որտեղ այսենց հումոր է գրում։ Հա, ախպեր գնացինք մտանք բան կամ այդ թեմաները դրանց այդ ստենդափ անող ստենդափաները բոզի տողությունը արդեն դեռ լրիվ, արա դրանց թեմաները, արա կննի կսեկավ մտավ տուն, բա դու գիտեք հայերը ոնց են խոհանոցում մտնում, արա դե բան ընդ քյուֆթեն մուֆթեն, արա այ բոզի տուլեք, ձեր երկիրը վարիա գնում, դու քյուֆտից եք խոսում, ձեր տիրոջ մերը, ասենք զզվեմ, արա ձեր տիրոջ մերը կունել կննի, բոզի տուլեք, լավ իմաստով եմ ասում, ես բարի եմ, բարությունը էլ է ինձ խեղդում, բա իմ բերանից հայհոյանք չի հնչել, ես քնարերգ ու եմ ես, տեսեք, դու գիտեիք, որ ես քնարական գիրք, սա պատահաբար աստեղ, քնարական գիրք ունեմ, ուզում եք մի բանասպեցում կարդալ, ապա Արամ Սահակյան, ես էլ երկրորդն է, միանդ էլ կա մեծ ավելի, սա մի բանասպեցում կարդալ, սակնոսները դնում եմ, ոնց էլ դառնամ Բերյան, նման է Բերյանին, էությամբ ես Բերյայից չեմ տարբերվում, որը կարդալ, քնարական մեռնում, նայ, խոսում, խոսում ես խոսում, ու շոյում ես խոսքերով, խոսքերի ձերն է հոսում ու տանում իր հոսքերով, աչքեր հոգի եւ մարմին քեզ են լսում անընդհատ, մնա սրտիս ու փարվիր, կանգ առասեմ ակնթարթ, փարվիր կրծքիս ու տարվիր իմ հայացքով ու կրքով, սիրելը պետք դա կարվի, չէ՞ որ դու ես իմ ներքո, դե մեծ անտաղան տուխտեկին ասեք թող բանատեն յարջանի մասին, սերերը, սերերը բերում են, բերում են, բերում են, թողնում են նոր հույս, քանի որ սերեր են հեռու են, անխոնջ են, անձայն են ու սուս, սերերը տիրում են ու գերում են, սերերը եւ ամպ են եւ շող, սերերը կամ կյանքի ձեռք բերում են, ոմանք էլ դաժան են ճնշող, սերերը հորդում են, անվերջ են, ոտքեր են, շուրթեր են, ուսեր, բացում են մեզնում իրենց էջը, բացում ու գրում են նոր սեր, ժողովը խաղա, հետո լասն է Վարդան Սահակյանը քֆուրներ է գրում, քֆուրներ է տալիս, որ ոչ չհասցնեք, քֆուր չեմ տա, ես ձեզ չեմ ասում, սիրելի, իմ սիրելի բաժանորդներ, պատպիսվեց ես նա կանալ, ստացել լայք արա, ես մարա ոնց ասեմ, արա մարդը պիտի բեմի վրա այնպես բաներ անի, որ հանդիսատեսը թողի ելնի գնա, ոչ թե իմաստով որ տեղ բաներ, այլ իր մասին լինի, որ հանդիսատեսը նայի, ասի ես այսպես բաներ եմ անում, որ ինչի եմ ես այս բանը, չեմ ասում սովորի մօրիա, սկզբունքն է մեա կուլպայի, գիտեք ինչքան մարդա դուրս եկել, խաթապալադայ առաջին երկու ամեն ներկայացնից 20-30 հոգի դուրս է եկել, մեա կուլպայից ավելի շատ սկզբում, հետո նոր ինչ-որ բան արնում, չէ դու գնում եք կարանձեր, եղավորդ են, ես իրում եմ, այդ գիտեք, բայց ես ինչ ես ինչ պողոսը սենց անում, պետրոս, արա դա, դու հել ես բեմ, դու սես եք էր կամ ինտերնետ, թե կուս տիկտոք, յութուբ բան արնեց բան ասա, որ ես մարդիկ մի բանը ոգուց ստանան, ինչ-որ բան օգուտ տա, կարող է մարդը լավ մարդ, միած սխալ բան անում տարիներով, դու էլ ասում ես ինքը մտածում ասում, ով ինչ լավը որ ասեցի, այնքան մարդը ներկայացումից հետո մոտեցա ինձ այնպես բաներ ասել, հիմա ես դին նստեմ ասեմ տոնս ծախե, դրա համար եմ ասում, ես էլ բանը ֆիլմը չեմ ծախելու տոնս, որովհետև եթե ես զբաղվեմ տոնս ծախելով, ես դառնում տոնսավաճառ, մանավանդ դես դի ասեմ եկեք ես ինչ-որ ներկայացում, խնդրում եմ մտեք արեք, չեք մտնելու առնեք ու չեք նայելու այդ ֆիլմը, միատել եմ ասում, այդ ֆիլմի տարբերակներից մեկը կդնեմ YouTube, բայց նույնիսկ դահլիճում չեք նայելու, որովհետև չեք առնելու տոմս, ես գիտեմ ով էլ գա ինձ կասի, ես բոլորը տենց Facebook-ում ներգրում ես, խոսում ես, բան ես անում, լայվ ես մտնում, ես ինչ օրնա, ես ինչ օրնա, ոչ մի բան, անցնում եմ, եկել մեկը լսում է մետ մյուսից, որ տենց բան աղը, երբ կարելի ուզում են գանք, յա դուլեք, արա դիսկ այս բոզի տողությունն է էլի, որ ինչ ես ամբողջ 18 թվից հետո մինչև այսօր
մի հատ մարդ մեծամտություն չեմ, որ կամ մի հատ մարդ, որ ես կան ներկայացում ու արել, խաղացել, ցույց տվել, նկարել, դրել, որ ես ամեն ինչը բացատրի, որ ճշմարտության մասին խոսի, կա տենց մարդ, դու գասում քվուրա տալիս, արա մենք զվաղուր չեմ տվել, հա, մենք լավ քվուր տամ ու գնա, ինչ քվուր, նոր քվուր, մի հատ նոր քվուր, որ շատ փիս քվուր մի հատ, որը կարելի ասել են ռաբիզ մուհամ լսող, ասենք Դարվինն ասել է, որ մարդն առաջացել է կապիկից, լավ ասենք, հա, այդ մարդն առաջացել է, մենք առաջացել ենք կապիկից, բայց դրանք ինչից են առաջացել կապիկները, ուրեմն աշխարհում եղել են կապիկներ, որոնցից առաջացել են մյուս կապիկները, որոնցից էլ առաջացել է մարդը, ուրեմն սրանք նախա կապիկեր, արա սրանք մի այլ ոչ, սրանց հոգի վրա է մեզ նորմալ մարդու հոգի թափանցիկա, չէ, հոգի թափան, եթե ռապիզ մուղամ լսող դուլիան միացնող մարդուն այդ հոգի մեջ ենց, որ ռենգեն կցես, կցում են, չէ, ռենգենը կցես, կցես հոգու մեջ քակա, այսինց քակեր տոտ բոզ դղարասը, մեկ մեկ կտենասար ասենց ջահել տղայա, ինչ բա, նավտոյի մեջ անջատում է իհարկե, բայց ինչ էր լսում, մի մի ոյ քուն է մորդ սիրտը, այդ լավ քուր չէր, բայց դե լավ հերիքա իրանց, այդ ինձ հոգի ունեցող մարդկանց մասին նաև այդ ներկայացումն է լինելու, ֆիլմում ինչքան կան տենց հոգի ունեցող մարդիկ քաղաքական գործիչներ են եղել, սենց բաներ, ես կան բան զաղ ասեցի, մի քանի օրից կամ մի տաս օրից մի հատ լավ նոր վանք թողնեմ, շնորհակալություն, ստեսություն, պատպիսվեցի, ես նա կանալ, լիստ այդ է լայք,